Եթե դարերի խորքից վերապահված դերակատարությունը մեզ չի երջանկացնում, ինչու ենք մենք շարունակում այդպես ապրել։ Կարծում եմ, մենք այդպիսի խնդիր մեր առաջ չենք դրել, որովհետև մեզ անուղղակիորեն սովորեցրել են, որ երջանկությունը անառակների բանն է։ Առաքինի հայկինը տարապյալ հայկինն է։ Որքան ավելի տարապյալ, այնքան ավելի առաքինի, այնքան ավելի վեհ, այնքան ավելի ակնածելի։ Մենք ընդհանրապես չունենք բարոյական ու երջանիկ հայ կնոջ կերպար։ Եթե բարոյական, ապա միայն տանջված, եթե երջանիկ, ապա միայն առնվազն թեթև սոլիկ։ Մեզ համար չկան այլ տարբերակներ։ Մենք չենք էլ փորձում համատեղել առաքինությունն ու երջանկությունը։